Բաքում երկու շուն կար, մեկը սև, մյուսը սպիտակ մռութով։ Բաքում էլի բաներ կային, Բաքն էլ լուրջ մշակութային քաղաքում էր։ Նման քաղաքներում բնակիչները քիչ են լինում, որովհետև մշակույթը չի կերակրում։ Համ էլ մարդը հո մոմե արձան չէ, որ թանգարանում ապրի։ Բաքում մի փոքրիկ տղա էլ կար, հարևանների սիրելին, աշխարհի չարը։ Չնայած ամենամոտ ընկերները շներն էին, բայց տատիկ պապիկի մոտ ասում էր ամենաշատը ձեզ եմ սիրում, հոր ու մոր մոտ էլ թե բա ձեզ եմ ամենաշատը սիրում։ Բոլորն ասում էին Էսդարի երեխա է, իր տեղն անպայման կգտնի, ինդ որում փափուկ բարձր զով տեղը։ Հայհոյել սովորել էր մորական տատից։ Նա քաղաքի դպրոցում հայոց լեզվի ու գրականության դասատու էր, միջև թոշակի անցնելը։ Կյանքում ամեն ինչ ներս էր գցել կինը, բայց արդեն թոռ ուներ։ Քանդել սովորեց հորական պապից, սովետի ժամանակներից հայտնի քանդող էր, չնայած մի անգամ, երբ շրջկոմից կարգադրություն եկավ, որ քաղաքի կիսաքանդ եկեղեցին պետք է քանդեն, որ տեղը դպրոց կառուցեն, դպրոցում էլ Լենինի նկարը դնեն ու կարմիր վսկապ կապեն, տղայի պապը քլունգը նետեց գետնին ու ասաց, ես քանդող եմ, բայց սրբապիղծ չեմ։ Դրանից հետո մի քանի տարի պապը ապրեց Սիբիրի մի խուլ վայրում, հետո եկավ, արդեն քանդելու համար ուժ չուներ, բայց արդեն թոռ ուներ։ Կռվել սովորել էր հորից։ Մի առավոտ զարթնեցին, տեսան հայրը տանը չէ, նամակ էր թողել, կամ կգամ, կամ կբերեն, պատերազմ էր։ Երկու ամսից բերեցին, երկու ոտքն էլ չկար։ Ամեն օր որդուն կռվի մասին էր պատմում, ամեն անգամ շեշտելով, որ կռիվը չի ավարտվել, ու ամեն ծնված երեխային ավարտելու կամ շարունակելու ընտրությունն է։ Այդքան իմաստնացել էր հայրը, եւ արդեն տղա ուներ։ Սիրել սովորել էր մորից։ Իրենց գյուղի ամենասիրուն աղջիկներ, կապույտ աչքերով, սպիտակ մեծ-մեծ ժապավեններով։ Իրենց գյուղի ամենասիրուն տղային էր սիրում։ Բայց մի օր գյուղը դատարկվեց։ Ոչ պատերազմ էր, ոչ կոտորած, ոչ էլ երկրաշարժ, արտագաղթ էր։ Ամենասիրուն տղան բռնել էր իր հոր ձեռքը ու գնացել օվկիանոսի մյուս կողմը։ Հետո սիրուն աղջիկը ընդունվեց մանկավարժական տեխնիկում։ Հետո փողոցում տեսավ ապագա ամուսնուն, ամուսնացան։ Քանի որ հարազատներից մարդ էր մահացել աննվագ, հետո ծնվեց տղան։ Մայրը ամեն օր երազում տեսնում էր օվկիանոսը, փորձում էր անցնել մյուս կողմը, չէր ստացվում, եւ արդեն որդի ուներ։ Ու տղան մեծանում էր։ Ես չգիտեմ, թե նա պետք է հայհոյող դառնա, քանդող, կռվող, թե սիրող։ Գիտեմ միայն, որ այս ամենը սովորեցնում են, կամ ծնողները, կամ իշխանությունը։ Բակի շներին միայն տղան էր կերակրում, լույսը խավարի մեջ ընկնում։